հեռուստաալիքում։ Ես այսօր, քանի որ հանձնարարություն ունեմ դպրոցի կողմից, ես պատրաստել եմ աշնանային նկար, եւ ինձ պետք է տերևներ հավաքեմ, որպեսզի ստացվի։ Մնացեք ինձ հետ, որպեսզի տեսնեք ինչ ստացվեց իմ մոտ։ Վիկիկիցի։ Դա։ Ես դες ինչպես ասել էի, վիդեոն շարունակելու ենք եւ ես հիմա տերևներ եմ հավաքում, ինչպես տեսնում եք, ես արդեն այսքան հավաքել եմ, այս թելեֆոնի մեջ էլ կա։ Ժողովրդյան, ես ուզեցի մի քիչ էլ հանգստանամ ու էլ շարունակեմ տերևներ հավաքել։ Ձիկ, բարև ձեզ ժողովուրդ ջան, ես արդեն ձեզ ցույց է տվել, թե ես ոնց եմ տերևները հավաքում եւ մենք այսօր կաշխատենք։ Մեզ անհրաժեշտ բարակաները այստեղ են։ Ժողովուրդ ջան, ինձ անհրաժեշտ բաները այստեղ են, ուրեմն ընկույզ, պնդուկ, ալոճ, խառը տերևներ, մատիտ, մկրատ, քամուն, կլե, կլեյով պիստալետ, ինչ որ թել, ու եթե կենդանիներ պատրաստ են, կենդանիների աչուկներ։ Եվ ունենք այրեք ֆորմատի թուղթ։ Մնացեք ինձ հետ, որպեսզի տեսնեք, թե ինչ ստացանք մենք այս պարագաներից։ Ժողովուրդ ջան, հիմա ես կլե եմ անում այս խեղճ տերևին եւ կպցնեմ որպես ոզնի։ Հիմա կկպցնենք աչքը։ Ժողովուրդ ջան, տեսնում եք, ես արդեն հասել եմ անձրևիկներին, ես սկսում այս հիասքանչ մատիտով այս եմ արել, եւ հետո սկսում եմ կլեյով այսպես։ Ժողովուրդ ջան, վերջացնում եմ իմ աշխատանքը, ինչպես տեսնում եք, այստեղ ես իմ նկարը կպատմեմ։ Ձիկ, ժողովուրդ ջան, սա իմ նկարն է, ինչպես տեսնում եք, սա ալոճենի է, սա ընկուզենի է սեզոնային, սա ինչպես տեսնում եք ոզնի է, նրա վրա տերևներ են հավաքում, սա չեմ կպցրել, մոռացել եմ, սա բու է, սենց ինչ որ ծառի վրա, սա ես այս մատիտով նկարել եմ կաթիլներ եւ այս պիստալետով ուրեմն այսպես արել եմ, սրանք էլ ամպեր են պրոստը տերևների տեսքով։ Ժողովուրդ ջան, ահա իմ աշնանային կոմպոզիցիան ու հուսով եմ, որ իմ ուսուցչուհու դուրը կգա եւ ես ուզում եմ, որ դուք բաժանորդագրվեք իմ ալիքին, լայքերը դնեք, կոմենտներ գրեք, ես անպայման կկարդամ, որ դուք բաց չթողնեք իմ հետագա վիդեոները։ Վիկիկիցի։